Դուք նոր ասացիք, որ եւ գումար մլցնելու հարց չկա, հիմա ասում եք տրանսպորտի թեթևացնելու հարց կա, տրանսպորտի հարցը ֆինանսական մասով էլի մետրոյի, չեմ կարծում, որ Թբիլիսիում կտրուկ աճելա մետրոյի օգտագործման հա տոմսի գինը, ինչևից է, եթե վերադառնում ենք այս հարցին ու միջազգային փորձին, նույնք ասում եք նույն Մոսկվան եք բերում որպես օրինակ, որպեսզի այնտեղ բարձրանա եւ ձեր ասած սահմանային գինը դառնա ուրեմն կենտրոնում կանելը, միջև դա Մոսկվա քաղաքը նույն ուրեմն տարիների ընթացքում անցկացրեց ծրագիր, որով թույլ տվեց բնակչությանը ունենալ ալտերնատիվ կենտրոն մեքենա վիճնելու, դա եւ ուրեմն կայանատեղիներն են մետրոների շարքում, մեր դեպքում դա կարար լիներ օրինակ գործարանային, օրինակ Սասունցի Դավիթ կաները, որտեղից ոչ թե 5 րոպեն 1 մետրո 2 վագոնով կշարժվեր դեպի կենտրոն, այլ ենթադրենք 4 վագոնով, քաղաքը ունեցել է այդ հնարավորությունը, 10 միլիարդ պետությունը նախընտրական ժամանակ տվել է այդ հարցից, գիտեմ որ ասֆալտի ավելնամնականում գնաց է, բայց կարելի է օրինակ մետրոյի հարցը գոնե մի 5-7 տարով լուծել։ Դուք խոսում եք մեքենաները, մտածում եք որ մեքենաների քանակը պակասի դեպի կենտրոն գալացող եւ կայանող, բայց միջև էլ չեք մտածել նախ եւ առաջ այդ մեքենաներով կենտրոն գալացող եւ աշխատանքի տեղափոխվող մարդիկ ինչպես են այդ դեպքում, եթե չեկան ֆինանսական առումով միջին աշխատավարձ ունեցող մարդու համար ամսական 13-15,000 կամ ավելացումը իհարկե խփի գրպանին, եւ ենքա ես անձամբ մեծ հաճույքով մեքենայով մասիվից չեմ գա, բայց ոնց չգամ, որտեվ տրանսպորտը լցված է արդեն, դուք չեք արել որևիցե ուսումնասիրություն, չենք գնացել, չենք ստուգել, իհարկե կա տրանսպորտի վարչությունում հաշվարկ, բայց այդ հաշվարկները թղթի վրա են, պրակտիկ չեք տեսել ինչա կատարվում, ինչու եք շտապում, ինչու եք դուք հարցը բերում, որ հետո հասկանանք ինչ խնդիր է լինում, սկսենք այդ խնդիրները հրդեհ կետ-կետ լուծել, այլ ոչ թե նախապես պլանավորել տրանսպորտային համակարգի լավացում, այս այն այն 200 ավտոբուսը, որ խոսք եք տալի, բերեք նոր, սկսենք դրա մասին, այս շարժակազմը մետրոյ ավելացնենք, նոր սկսենք մտածել դրա մասին, պարկովկաներ դնենք, օրինակ ես առիթ ունեցել եմ ասելու, որ Հրազդան մարզադաշտի կողքը շատ լավ կանատեղի կարելի է մեծ կազմակերպել, այնտեղից մեր բնակչությունը իդեպ սիրում է ոտքով քայլել, ինչքան թե որ այլ կարծիք մարդիկ ունեն, իմ կարծիքով դա թյուր է, այդտեղից կարելի է ոտքով Հրազդանի կիրճով սիրում գալ, բայց դուք Հրազդանի կիրճի կեղտը կամ նույն այդ թունելի կեղտը, որը որ ֆանտաստիկ ամառ ռեստորան բացվեց, ինչ որ անհասկանալի մեծացումներ արեցին Ձորում, այդ ամառ ռեստորանը բացվեց, ինչ որ տարածքներ վերցրեց, պատասխանել են որ բանա նոր ինչ որ ու չի զավթը, բայց խոշորացրել է եւ այլն, բայց դրանից հետո մտնում ես թունել, որ գաս բան դեպի կենտրոն, ու այդ թունելը կեղտոտ, հոտո, հոտավետ եւ այլ, այսինքն դուք չեք լուծում տարբեր հարցեր ժամանակ, պարոն Թորոսյան, այո, ես էս ավարտում եմ, ինչու չի լուծվում, այսինքն դուք ինչու եք հիմա բարձրացնում, սկսում ամենահեշտ տարբերակից, ամենահեշտ տարբերակը գինը բարձրացնենք, տենանք հետո բանկ լավ կլինի, թեթևանա, այդպես չի, պետք է համակարգային լուծում տալ, սա քաղաք են կառավարում եւ միլիոնանոց, մենք կտրականապես դեմենք ես բանին, օրինակցին ես ձեզ ասեմ եւ կարծում եմ որ ոչ մի ընդհանուր ելույթի ժամանակ էլ կխնդրեմ 15 վայրկյան եւ վերջացնեմ, եւ գտնում եմ որ նույնիսկ դեմքը վարկելով օրինագիծը անցնելու է, պետք է ուղղակի չգրանցվել։ Շահակալեմ, ես կպատասխանեմ հարցին, իրականում ես կուզենայի ձեր դերում լինել այսօր, պարոն Թորոսյան, որովհետև քննադատել բոլոր տեսակի տեղական տուրքերի կամ տեղական վճարների նախագծեր շատ հեշտ է եւ շատ հեշտ մատուցելի, համակարգային փոփոխությունները այնուամենայնիվ որոշակի քաղաքական պատասխանատվություն են ենթադրում եւ որոշակի նաեւ դժվար քայլերի եւ դժվար որոշումների գնալ են ենթադրում, եւ այս դժվար որոշումներից մեկն է, որոնք որ իրականում եթե համակարգային տեսանկյունից նայենք, սա երևի թե ամենահեշտ որոշումներից մեկն է, որ այս մեր ֆրակցիայով քննարկել ենք, չնայած որ մեծ լայն քննադատություն է եղել, բայց սա մեկ ընդհանուր համակարգի մասնիկ է, և այն հարցերը որ դուք ասում եք, լինեն դա ավտոբուսները, որոնք մոտավորապես 200 նոր ավտոբուս են կունենալու հաջորդ տարի, առաջին 30-ը հունվարին, լինի դա ավտոբուսային հավելյալ գծերը,
Linen da havelial avtokayana teghinere, voronkor arten 4-ը nakhatesvats en tarber vayrerum. Lini da miasnakan tomsayin hamakarkh, vor 660 avtobusnerum arten isk et hamakarkh nerdrvats e. Մենք արդեն հաջորդ տարվա սկզբին սկսելու ենք քննարկել դրա գործարկումը եւ միասնական տոմսային համակարգի ներդրումը։ Կարանք սպասենք, կարանք տասնամյակ էլ սպասենք, մի 20 տարի էլ սպասենք, ու անընդհատ էս պարոն Թորոսյան, պատասխանում եմ, խնդրում եմ կարձագանքեք։ Անընդհատ կարանք սպասենք, անընդհատ բոլոր արդարացումներով կարող ենք սպասել, բայց այս բոլորը տրամաբանական իրար հետ Amen մեկը իր հերթին, հեսա հերթը մյուսը գալու է հաջորդ մեր նիստին ամենայն հավանականությամբ միասնական տոմսային համակարգի ներդրումը։ Այսինքն եւս մի տարի կորցնենք դրա վրա։ Իսկ Երևան քաղաքում կենտրոնում ավտոմեքենայով շրջելիս, ասենք այն պիկ ժամին, ի՞նչ զգացողություն ունեք։ Եվ մի բան էլ ասեմ, սա ոչ միայն նրա մասին է, որ մենք հանրային տրանսպորտին պետք է էական առաջնահերթություն տանք, որը պետք է տանք, եւ շատ կարմիր գծեր, որոնք որ հիմա կապույտ գծեր են դառնում, դառնալու են ավտոբուսային գծեր, այսինքն նրանց քանակը նվազելու է այն տեղերում, որտեղ որ կան, այն տեղերում, որտեղ որ հանրային տրանսպորտը շատ է երթևեկում։ Բացի այդ ամեն ինչից, նաև առհասարակ Երևանի կենտրոնը որոշակիորեն անհատական մեքենաներից պետք է բեռնաթափենք։ Մեր մի ավտոբուսի մեջ 60 ավտոմեքենայի մարդ է տեղավորվում։ Այս շարք, ես ձեզ վստահեցնում եմ, պարոն Թորոսյան, այս որոշումները բավարար չեն լինելու ամբողջական բեռնաթափելու համար։ Մենք հետո գալու ենք նոր սահմանափակումների մասին քննարկումներ ունենանք, բայց ուզում եմ ասել, ձեր դերը ընդունելի է, հասկանալի է եւ պարզ է, որ մենք պետք է քննադատվենք սրա համար, բայց այդ քաղաքական պատասխանատվությունը մենք վերցնում ենք եւ իրականացնում ենք այդ բեռն էլ մեր ուսերին կրելով ու այդ պատասխանատվությունն էլ մեր ուսերին կրելով։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Տեսեք, մեր ասածը այն չի, որ ուղղակի ձեզ քննադատում ենք, մի տարի հետ գցեք, գրավիրեք բոլոր ֆրակցիաների անդամներին, մի հատ ընդհանուր այդ ծրագիրը սկսենք քննարկել, մտածել, հետո դուք ասում եք միասին կարական, դուք ասում եք մենք փուլերը անում ենք, փուլերով անելու ենք, այն փուլը, որ հիմա եք անում, դա պետք է լինի վերջին փուլը, պարոն Ավինյան, դուք ասում եք ավտոները բեռնաթափենք, կենտրոնը բեռնաթափենք, պետք է մեջտեղում հարցի լինի քաղաքացիների կյանքի հարմարավետությունը, մեր քաղաքը շատ լավ քաղաք է, բոլորը սիրում ենք, բայց ինքը հարմարավետ չի։ Պետք է էլ ավելի հարմարավետ դարձնենք քաղաքացու համար առաջին հերթին։ Եկեք այդ հարցերը կոմպլեքս լուծենք, իրեն ալտերնատիվ տանք, եւ ճեմուղիների, եւ մետրո, եւ բանի, հետո նոր այդ թանկացում կլինի, ճիշտ է, չի փոխվելու, նույն այդ 4600 կամ 5000 մեքենան գալու են կանգնեն, գումար ավելանա, բայց քաղաքացու ամեն դեպքում այդ կոնցեպտը մոտենալու համապարփակ սկսենք հարցերը լուծել։ Մենք լուծում ենք շուտ կետ, հետո մյուս կետ, հետո տասնամյակ տևելու է այտենց կետ-կետ լուծել։ Եկեք մի հատ գլխանց մի տարվա մեջ կներեք արտահայտությանս համար, մտածենք, հաշվարկենք, մենք էլ մեր մասով ասենք, այո, այսինչ գործ արել ենք, ու նույն այդ հարցը սկսենք բնակիչներին բացատրել։ Շահակալ եմ, պարոն Թորոսյան, ես մի հարցում ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որ մենք քաղաքացու համար պետք է հարմարավետ դարձնենք քաղաքը, երևանցու, մարդու, ոչ թե ավտոմեքենայի, որովհետև այդտեղ սկզբունքորեն տարբերություն կա, եւ այդ տարբերության մեջ, պարոն Թորոսյան, հետագա մեր փոփոխություններով փաստերը կարձանագրենք, որ քաղաքացու համար նաև այս որոշմամբ կանցնի X ժամանակ, մենք կֆիքսենք, որ այո, արդյունք ենք մենք ստացել սրանով նույնպես, չնայած որ շատ քննադատվել է, չնայած որ հաջորդ փուլերում մյուս մեր նախագծերն էլ կքննադատենք, եւ մենք դա ողջունում ենք։